Բարեզ սիրելի բարեկամներ, առցանց առավոտի ուղիղ եթերում դեմարդեմ հաղորդաշարն է, որը ինչպես գիտեք կատարվում է տեղի ունենում բանավեճի ֆորմատով, եւս երկու հոգի, ուրեմն երկու հոգի բանավեճում են այստեղ առավոտի տաղավարում, եւ այսօր մենք քննարկելու ենք Հայաստանի եվրոպական հեռանակարները, իմ զրուցակիցներն են Հազգային ժողովի պատգամավոր Մարգարիտ Եսայանը, շնորհակալություն, եւ ժառանգություն կուսակցության փոխնախագահ Արմեն Մարտիրոսյանը, շնորհակալություն։ Ձեր հարցերը դուք կարող եք ուղարկել Facebook-ի image-ով եւ Արավոտի, Արավոտ.am կայքով որպես մեկնաբանություն, եւ արդեն երկու հարց արդեն եկել է Արավոտի կայքով, որոնք ես կհնչեցնեմ։ Եվ այսպես Ստրասբուրգում տեղի ունեցած ուրեմն այս փոքրիկ դրվագի վերաբերյալ իհարկե չենք խորանա, չնայած անկեղծ ասեմ մի քիչ զավեշտալ է, որ դուք այնտեղ ինչ-որ բանի հասնում եք կամ չեք հասնում, հետո գալիս եք այստեղ վիճում եք, բայց դա մի կողմ դնենք։ Եվրոպացիները մեզնից իսկապես շատ փիս են նեղացել, հա, այդ մաքսային միության պատճառով։ Շնորհակալություն հարցի համար։ Նախ հարցի առաջին, այսպես ենթատեքստային ակնարկին եմ ուզում անդրադառնալ, որ այնտեղ հասնում եք ինչ-որ բանի, թե չեք հասնում, այստեղ գալիս եք վիճում եք, ոչ այնտեղ ենք վիճել, ոչ այստեղ ենք վիճել, եւ եթե եղել է վիճաբանություն, դա եղել է ուղղակի սկզբունքային խնդիրների շուրջ։ Այստեղ նույնպես վիճաբանություն չկա, եւ բնական է, որ պատվիրակության կազմում եւ ընդդիմադիր քաղաքական գործիչներ էին եւ իշխանության ներկայացուցիչներ, բնականաբար որոշակի տարաձայնություններ պետք է լինեին, եւ սա նորմալ աշխատանքային process է։ Եվ այնտեղ նույնպես կային այդ տարաձայնությունները, բայց ընդհանուր առմամբ մեր պատվիրակությունը շատ համերաշխ է աշխատել, եւ ի պատիվ մեր պատվիրակության բոլոր տղամարդ անդամների, ի դեպ միակ կին անդամը ես էի պատվիրակության, բոլորը պրոֆեսիոնալներ էին, իրենց շատ ճիշտ էին պահում եւ նիստի դահլիճում, եւ դրանից հետո, եւ մարդկային ներանձնական շփումներում բոլորը իրենց հրաշալի էին պահում, որևէ վեճ, վիճաբանություն կամ թշնամանք չի եղել։ Չի եղել։ Ուզում եի ասել, որ դե կարևոր է գուցե, որը մանավանդ Եվրոպայում էինք գտնվում, իսկ մերոնք իսկական տղամարդիկ են։ Ինչի մասին Ստրասբուրգում արդյոք նեղացել են մեզնից եվրոպացիները, թե ոչ։ Բնականաբար շատ զարմանալի կլիներ, եթե նեղացած չլինեին։ Շատ, եթե ես հիմա ասեմ, ոչ, նեղացած չէին եւ ուղղակի հիացած էին մեր վերջին արտաքին քաղաքական դրսևորումներով, չէիք հավատա ինձ, եւ ես էլ ինձ չեմ հավատա, իսկ ես չեմ սիրում խափել մարդկանց, եւ ինքս ինձ առաջին հերթին իհարկե նեղացած են, իհարկե զարմացած են, իհարկե իրենց առանձնապես երջանիկ չեն զգում այդ փաստով, բայց կամ մի ուրիշ հանգամանք, չեն ուզում Հայաստանը կորցնել։ Այսինքն իրենք նորից ուղիներ, ձևեր, նարկներ են փորձում գտնել, որպիսի Հայաստանը շարունակի, իրենք շարունակեն Հայաստանի հետ համագործակցությունը։ Գուցե այս հայտարարության այսպես կոպիտ դրսևորումը, որ չընդունվեց, ինչ որ մի փաստ էր կամ որպիսի ցույց տան, որ այո, չի կարելի կամ այդպես մենք մի քիչ նեղացած ենք, բայց հետագայում եւ դրանից առաջ նաեւ դուք շատ լավ գիտեք, որ եվրոպական նույն եվրոմիության անդամ երկրների ներկայացուցիչներ, եվրոպա եվրոխորհրդարանի ներկայացուցիչներ հայտարարություններ են անում այն մասին, նույն Էնշտոնը, նույն Ստեֆան Ֆուլերը, որ Հայաստանի հետ մենք պիտի շարունակենք մեր կապերը, եւ դա բնական է, իրենք չեն ուզում Հայաստանը կորցնել, ճիշտ այնպես, ինչպես Հայաստանը չի ուզում կորցնել Եվրոպան։ Նրանք չեն ուզում Հայաստանը կորցնել, իսկ ինչին է իրենց պետք Հայաստանը անել։ Ես էլ եմ համաձայն, որ կարծեք թե չեն ուզում կորցնել, իհարկե ցավալի է, որ այլևս քաղաքական ուժերի հետ լավ խաբվելուց հետո, ձեռները լավ վառելուց հետո չեն ուզում աշխատեն, թե մենք ինչով ենք մեղավոր, չգիտենք, իրենց բազմաթիվ անգամներ զգուշացին, որ միայն իշխանությունների հետ չէ, որ պետք է աշխատեն, այլ ընդդիմության հետ, առավելևս կա կուսակցություն, ի դեմ ժառանգություն, որը Հայաստանում առաջին կուսակցությունն է, որ եվրոպական ինտեգրումը գերակա արտաքին ուղղություն է ճանաչել։ Բայց իրենք արեցին այն, ինչ որ արեցին, եւ այսօր իշխանությունները ստանալով իրենց ամենա, այսպես ասեմ, բաղձալի դաբրոները, ընտրությունների հետ կապված 12-13 թվականների կերտված ընտրությունների հետ կապված, նույնիսկ այն պարագայում, երբ հենց իրենց դիտորդները, օրինակ 13 թվականի ընտրություններում հիմա արդեն հետաքրքրած եվրոպացին, տեսնում ենք ինչ զեկուցներ են ներկայացրել, էլի ինչ խախտումների մասին։ Ամենայն դեպս ստացան այդ դրական գնահատականներ ընտրություններից հետո, եւ որպես իշխանությունը պահպանեն նաեւ այդ դրանից առաջացող այդ ապորինի գումարները, իրենք գնացին հայտարարության դեպի մաքսային ու կարող եմ ընդհատել, քանի որ բանավեճի ֆորմատը իհարկե պարոն Մարտիրոսյան, չեմ ուզում
վիճարկել ձեր ասածը եւ չեմ ուզում այդ թեմայի շուրջ ավելի ընդարձակ խոսել։ Այդուհանդերձ ուզում եմ ձեզ հիշեցնել, որ բառացիորեն 3 նույն Եվրոխորհրդարանի 9 պատգամավոր մեղադրվեցին Ադրբեջանի կողմից կաշառք վերցնելու մեղադրանքով եւ խիստ նկատողության արժանացան։ Բայց դուք չեք կարող նշել որևէ դեպք, որ Եվրոխորհրդարանի որևէ պատգամավոր, որը դիտորդ է եղել մեր նախագահական կամ խորհրդանական ընտրություններում, մեղադրվել է Հայաստանի կողմից կաշառք վերցնելու եւ կեղծ տեղեկատվություն ընտրությունների համար ներկայացնելու։ Ինչ փողեր։ Չէ, ես ասի մեր իշխանությունները որպեսի փողը աշխատել։ Թե չէ, պրեսկոտը բան փող վերցրել են, չեն վերցրել։ Չեմ տեսել, ճիշտն ասած, թե խիստ կասկածներ որոշ մարդիկ ունեն, բայց նույնիսկ դա էլ էական չի, որտեղ երբ որ խնդիրը կա քաղաքական, դրական գնահատականի արժանացնելու, ուզում ես կաշարի, ուզում ես մի կաշարի, միևնույն է այդ քաղաքական գնահատականը լինելու, ես քաղաքական գնահատականի մասին եմ ասում։ Ես կարծում եմ ձեր հարցին պատասխանելով, պան Մարտիրոսյան, թեպետ այդ հարցին պիտի պատասխաներ, բայց ինքը թե ինչու եվրոպացիները մեզ չեն ուզում կորցնել, որովհետև այս տարածաշրջանը ասեք խնդրեմ, որովհետև ես համաձայն եմ, որ եվրոպացիները իսկապես չեն ուզում Հայաստանը կորցնեն, որովհետև շատ մի պարզ խնդիր գոյություն ունի։ Իրենք ուզում են առավել անվտանգ տարածաշրջանում ապրեն, իրենք ուզում են, որ առավել հզորանա իրենց շուկան եւ այս տնտեսությունը, եւ ուզում են այնպիսի, այսպես ասեմ, հարևաններով իրենց ոչ միայն շրջապատեն, այլև սերտ հարաբերություններ ունենան, որոնք ունեն արժեքային այնպիսի համակարգ, որը իրենց ավելի մոտ է եւ իրենց համար ավելի կանխատեսելի, առավել եւս իհարկե Եվրոմիության սահմանադրության մեջ գրված չի, որ ըստ էության քրիստոնեական արժեքների հիման վրա է ձևավորվում, բայց եթե մենք շատ լավ հիշում ենք, իսկ մենք հիշում ենք, այդպիսի բանավ չկար, որ արդյոք սահմանադրության մեջ չգրվի, որ քրիստոնեական արժեքների հիման վրա է, համամարտկային արժեքների հիման վրա են ձևավորվում։ Եվ քանի որ մենք այդ մշակութաբանական առումով, ինձ ես կարծում եմ, որ հայերը հենց իրենք էին, որ եվրոպացիներին ժողովրդավարությունը տվեցին, ռեֆորմները տվեցին, որտեղ այստեղ շարժումներ տեղ ունեցան, Պավլիկյան, Թոնդրակյան, որոնք գնացին եւ բողոքականությունը ստեղծեցին Եվրոպայում, եւ հենց դրա համար մենք պետք ենք Եվրոպային։ Ոչ միայն պետք ենք, այլ մենք հենց ըստ էության այդ արժեքների կրողն ենք եղել ի սկզբանե։ Եվ պատահական չէ, որ մեր քաղաքացին այսօր, եթե հնարավորություն է ունենում, անկախնանից որտեղ է բնակվում, որ գյուղում է բնակվում կամ քաղաքում է, ինքը առաջերտին փորձում է Եվրոպա ընկնել։ Եթե չի ստացվում, նոր փորձում է Ռուսաստան գնալ, բայց երբեք չես տեսնի, որ մեր քաղաքացին, ասենք, փորձում է գնալ արաբական երկրում ապրելու, աշխատելու։ Նրանք տրաֆիկինգը այդտենց ասեն կարող է, հիմա Դուբայ գնում է, մի փոքր ինչ-որ բիզնես միջավայրը բարելավված է, բայց արժե համակարգային առումով ինքը միշտ ձգտում է դեպի Եվրոպա։ Համաձայն եք, հա, հենց դրա համար են, հա։ Մասամբ համաձայն եմ, մասամբ համաձայն եմ, եւ այո, ուղղակի շարունակելով, այս պահին չենք բանավիճում։ Ուղղակի շարունակելով ասեմ, գաղտնիք չէ, որ Հայաստանը այս տարածաշրջանում հենց այն պետությունն է, հենց այն երկիրն է, որը շատ ավելի է եվրոպական արժեքների գրող, քան ասենք Ադրբեջանը։ Եվ շատ ավելի կանխատեսելի ու կայուն իրավիճակում է, քան ասենք Վրաստանը։ Մենք գոնե այս պահին իրեն բանավիճում ենք Ադրբեջանում, դա էլ չէ։ Armenia կնստեր Ադրբեջանը։ Միանշանակ։ Դերսենս որ գնա Հայաստանը հեռու չէ միջակայքը։ Այս մաքսային միության հետ հարված չէ։ Այո, այս հումորը մի արա, նման բան չի կարող լինել Հայաստանում։ Եվ դրա համար եվրոպացիներին մենք հարկավոր ենք։ Մենք այն խարիսխն ենք, Հայաստանի Հանրապետությունը այս տարածաշրջանում այն խարիսխն է, որը կարող է կապող օղակ լինել Իրանի, Միացյալ Նահանգների, ինչու ոչ նաև Ռուսաստանի։ Պարզապես մենք ունենք շատ կարևոր մի խնդիր, Ղարաբաղի խնդիրը, որը մենք ուղղակի պետք է լուծենք եւ պարտավոր ենք լուծել։ Մենք եվրոպական արժեքների կրող ենք։ Արդյոք ձեր ֆրակցիայի բոլոր անդամները, ենթադրենք, Արաքել Մովսիսյանը, Մանվել Գրիգորյանը, Սերան Սարոյանը եվրոպական արժեքների կրող են։ Ես կարծում եմ, այո։ Եթե դուք հետևել եք բառացիորեն 3 հերոստատ ընկերություններից մեկում երկրապակամավորական ընկերության բաց ժողովին, որը նախապատրաստում էր իր համագումարը, դուք ինքներդ էլ կհամոզվեք, որ գեներալ Մանվելը, այո, եվրոպական արժեքների կրող է, որովհետև այդքան բաց հերոստանգերությունների աչքի առաջ հրապարակային նախապատրաստական աշխատանքները ցույց դնել, ի ցույց դնել հանրությանը,
Այո, եւ բոլորովին այնպես չէ, որ ինչ որ մեկը, եթե եվրոպական հակուկ ապ ունի եւ եվրոպական մանյերաներ, ուրեմն հենց նա է եվրոպական արժեքների կրողը։ Ես կարծում եմ, մեր շատ գեներալներ, որոնք պատերազմում հաղթել են, հարմար պահի եւ ճիշտ պահի շատ ավելի եվրոպացի կարող են լինել, քան եվրոպական, քան եվրոպական, եվրոպական ցիլինդրով որևէ պարոն։ Թանգարժեք հակուկ ապի։ Դուք համաձայն եք, որ մեր մոտ, ուրեմն, ազգային ժողովը իր մեծամասնությամբ եվրոպական արժեքների կրող։ Ես մի փոքր որպես քաղաքական գործիչ փորձեմ այստեղ խուսանալ ուղիղ պատասխանից, մի այլ ձևի պատասխան կտամ ես։ Գիտեք, մեր այսպես կոչված չակերտավոր իշխանությունը, որտեղ լեգիտիմ չի ծառայում ամենայնիվ, ամենայն դեպս ինքը մեզ այսօր ուզում է տանի մաքսիմիություն, բայց ինքը իր մեքենաները գնում է բնականաբար կամ եվրոպական արտադրության կամ ճապոնական արտադրության, ինքը մեզ տանում է դեպի մաքսիմիություն, բայց իր բնակարանները, այսպես ասեմ, ստվերային բնակարանները, տները, առանձնատները եւ այլ գնում է Եվրոպայում։ Իր երեխաներին ուղարկում է եվրոպական կամ ամերիկյան կրթության։ Որովհետեւ մենք չենք ասել միայն մաքսիմիություն, մենք ասել ենք եւ մաքսիմիություն, եւ Եվրոպա։ Այդ մի հարցին էլ կպատասխանեմ։ Իր երեխաները, երբ որ որոշակի, այսպես ասեմ, տարիք են ասում, գնում են ապրում են Եվրոպայում, եւ վերջապես կարծում եմ, ինչպես շատ հաճախ եղել է, մեր իշխանության ներկայացուցիչները եւս, ինչպես օրինակ Ազարենկոն Ուկրաինայում, երբ որ պաշտոնաթողության արժեվ կանգնի, պաշտոնը թողի, գնալու են ապրում Եվրոպայում, եւ վերջապես բուժվելու գնալու են կամ Եվրոպայում մեծամասն, կամ ասենք երիտասարդացման համար Հարավային Կորեա, որը եւս ըստ էության եվրոպական այդպես արժե համակարգով որոշակիորեն արդեն դեմոկրատական եւ այլ եւ այլ։ Բայց ոչ Ղազախստան։ Ոչ մի դեպքում։ Ոչ մի դեպքում, որտեղ Ղազախստանի ներկայացուցիչները եւս գնում են։ Պարոն Մարտիրոսյան, աշխարհը փոքրացել է, աշխարհի սահմանները բաց են։ Յուրաքանչյուր քաղաքացի, յուրաքանչյուր պետություն, օգտվենք իշխանությունից։ Ինչու դուք պակաս եք գնում Ամերիկայի Միացյալ Նահանգներ կամ ուրիշ տեղեր։ Չէ, բայց ես ուզում եմ, որ մեր ժողովուրդը մի սահմանափակեք աշխարհը։ Մարդը ազատ է լինել այնտեղ, որտեղ ինքը ուզում է, չէ՞, բոլորովին։ Մենք հակառակը կողմում, որ իշխան հնարավոր է բաց լինի։ Այո, մենք նույնպես։ Բայց ձեր վարած քաղաքականության արդյունքում բնականաբար մենք հարվածներ ենք, ախր ես եւս դեռ ինչու վիզաների հեշտացման ռեժիմը ում հետ կատարվեց։ Հա, որովհետեւ գնում էինք Եվրոպա, եթե հիմա էլ են գնում Եվրոպա, եթե շարունակական գործընթաց է, եթե այսպես շարունակվում, մենք չգիտենք ինչ կլինի, բայց ախր ճիշտ է, ես ձեր հանձնաժողովի անդամ, այդ Եվրոխորհրդարանի անդամ չեմ, բայց ես էլ ինֆորմացիա ունեմ, թե ինչ ձևով է անցել քննարկումները, իրենց մասնակցության ձևը ինչպեսին է եղել, երեկոյան ինչ է տեղի ունեցել, իսկ դրանք բոլորը բնականաբար ես իմ խոսքից ուզում ասացի եւ չհերքեցի, որ այո, իհարկե կար լարվածություն եւ բոլորովին պետք չէ դրա տակ ինտրիգ հայտնի է։ Իսկ բանը հայտնի դարձա, որովհետեւ եթե հիշում եք, սեպտեմբերի 3-ից հետո Եվրոխորհրդանը շատ կար ժամանակահատվածում մի բանաձև ընդունեց, որտեղ Ղարաբաղի մասին հիշատակվում էր, որ այն 93 թվականի ՄԱԿ-ի բանաձևերի շրջանակում պետք է լույսի։ Այս տարիների ընթացքում ընդհանրապես որ բանաձևի մասին եք ասում, ՄԱԿ-ի 93 թվականի, չէ, հիմա ասում եք Եվրախորհրդարանի ինչ-որ բանաձև, սեպտեմբերի 3-ից հետո Եվրախորհրդարանը, հա, հոկտեմբերի բանաձև, ուզում եմ ասեմ, այդ վերաբերմունքի փոփոխությունը կա։ Հիմա իհարկե շատ ցանկալի կլինի, որ մեր եվրոպական գործընկերները, ինչը մենք ամենայն դեպս փորձում ենք բացատրենք, որ իշխանությունը եւ ժողովուրդը դրանք տարբեր բաներ են, երկրորդ այդ իշխանությունները, որ տենցային մեղավորության մի մեծ բաժին դուք ունեք, որտեղ դուք եք այդ իշխանությունների թևեր տվել իրենց, իրենց կեղծիքները այդ ընտրությունների ժամանակ չեք տեսնում։ Ես մենակ մի թիվ բերեմ, հենց մեր հարգարժան տիկին Եսանի գործընկեր կուսակցության ներկայացուցիչ կողմից, որ Արտուր Բաղդասարյանի դիմումը Պատրուշևին ոչ թե կապված է այն քաղաքացիների հետ, որոնք Հայաստանից են գնալու, այլ 2 միլիոն եւ ավելի այն քաղաքացիների համար, որոնք բնակում եւ աշխատում են Ռուսաստանում։ Ինչի մասին է դա խոսում։ Իսկ այստեղ այսինքն որ 2 միլիոն կա։ 2 միլիոն արդեն, բայց չեք ուզում պետությունը դեր կանգնի քաղաքացիների։ Ուզում են։ Հետո դեր չկանգնի, դասեր չկանգնի, թողեց անտերության մատնեն։ Չեմ ասում։ Բանտրությունների ժամանակ այդ միլիոնավոր ձայները որտեղից է։ Եթե մեր քաղաքացիների այդ աշճանի ներկայություն կա Ռուսաստանում, եթե մեր ընտրական օրենսգրքով բացի դիվանագիտական ներկայացության աշխատողները եւ առևտրային ներկայացության աշխատողները ոչ ոք իրավունք չունի Հայաստանից դուրս քվեարկություն իրականացնել, բայց մեծաթիվ
թվերը որտեղից է։ Նրանք ժամանակավորապես եկել էին, քվեարկել էին, նորից գնացել։ Նույնը։ Լավ, ես ձեզ եմ համաձայն։ Պարոն Մարտիրոսյան, այդ եթերի բանը շարքը այդպես։ Չէ, եթե չի, ես էլ դուք էլ շատ հանրահայտ հեքիաթ եք հիշեցնում։ Թող հեքիաթ լինի։ Դրա համար ավելի լավ է։ Իսկ Երեկոյան ինչ էր եղել, ես օրինակ չգիտեմ, ինչ էր եղել Երեկոյան։ Երեկոյան։ Վերջացավ այդ նիստը, հետո Երեկոյան ինչ որ ասացին ռուսների հետ գործ չունեք, ինչ ասացին։ Չէ, Երեկոյան ուրիշ բան է։ Իհարկե, չէ, ոչ թե ռուսների հետ գործ չունեք նման խնդրի, նորմալ ճաշ տեղի ունեցավ առաջին օրը։ Պարզապես երկրորդ օրը այդ ճաշը տեղի չունեցավ։ Սա է ամբողջ խնդիրը, որևէ ինտրիգ չկա։ Ես հասկանում եմ, որ ընդդիմությունը որպես ընդդիմություն պիտի փորձի դրա մեջ։ Բնական է, պարոն Մարտիրոսյան, երբ որ ես ձեզ ասում եմ, ես այսօր գալու եմ ձեր տուն ու ձեզ չեմ գալիս ձեր տուն, դուք կնեղանաք ինձնից։ Ես սա բնական է, բայց մյուս կողմից ես խոսքի սկզբում ասացի, Եվրոպան շատ Հայաստանը շատ կարևոր է Եվրոպայի համար, եւ Հայաստանի իշխանությունները, եւ ընդդիմությունը, եւ Եվրոպան ուզում են Հայաստանը չկորցնել։ Եվ մենք հիմա դուք պիտի մեզ օգնեք, եւ մենք պիտի ձեզ օգնենք, որ մենք Եվրոպան չկորցնենք։ Հասկանում եք։ Մենք իրենց առաջարկեցինք, ճիշտ ասած, օգնություն ամենամեծ կարգով առաջարկեցինք, ամենալայն եւ լավ ձեւով առաջարկեցին, իրենք չընդունեցին։ 2013 թվականին Ռաֆի Հովանեսյանն առաջարկեց, ասեց՝ «Բերեք ժամանակավոր կառավարություն կազմեք, իշխանությունը տիսեք ժողովրդի հետ, նոր խորհրդարանական ընտրություններ անցկացրեք»։ Որից հետո փորձենք այն խնդիրները, որոնք կան, համատեղ ջանքերով իսկապես ժողովրդի վստահությամբ։ Դա Եվրոպայի հետ ինչ կապ ունի։ Անմիջական իշխանությունը կիսելը։ Անմիջական, որովհետև հաջորդ պահին, երբ չեղավ դա, իշխանությունը իր մեջ պարփակված, շատ խոցելի լեգիտիմության առումով, եւ առավելևս քանի որ չի ցանկանում կորցնել այն ռեսուրսները, որոնք ունի իշխանության լծակների տեսքով եւ անօրինական եկամուտների տեսքով, որ կա, իրենք ստիպած ռուսական ճնշումներին որոշակիորեն ենթարկվեցին իշխանությունը կորցնելու առումով։ Եվ դեր ունեցավ այն, ինչ որ պարոն Մարտիրոսյան, հարգելով ձեր անձը եւ ավելի հարգելով պարոն Ռաֆի Հովանեսյանին, չեմ ուզում այս մասին խոսել, իհարկե չեմ ուզում, բայց ընդունեք, այո, մենք ընդունում ենք, որ իշխանություններ ունեն սխալներ, ունեն թերություններ։ Ուղղակի ճիշտ չի լինի ասել, որ իհարկե ունենք սխալներ եւ ունենք թերություններ, բայց ամենամեծ մեղքի բաժինը եւ սխալների բաժինը ես կարծում եմ ունեք դուք որպես ընդդիմություն, որովհետեւ այո, ճիշտ պահին, ճիշտ ժամանակին, ճիշտ իրավիճակում դուք ձեզ ճիշտ չեք պահում որպես ընդդիմություն։ Որպես, եթե առաջ Ռաֆի Հովանեսյանի յետընտրական իրավիճակները, ի՞նչն է սխալը։ Ես կարծում եմ, որպես ընդդիմություն դու կարող ես ավելի ճիշտ ռազմավարություն որդեգրել, ինչի՞ չարեցիք։ Եվ դրա համար ավելի լավ կլինի եկեք միասին հիմա նորմալ աշխատենք, քան հիշենք անցյալ ժամանակով ինչ որ բան։ Ես ունեմ, չէ, հիմա եթե դու առարկական ասեք, ի՞նչն է սխալը արել, ես կասեմ, բայց մեր թեման Եվրոպայի հետ, ի՞նչն է սխալը արել, ի՞նչն է սխալը արել Ռաֆի Հովանեսյանը։ Դա լի ուրիշ թեմա, եթե տարողունակ։ Լավնե, ես տարողունակ։ Ահա։ Так, ուրեմն Գրիգորը հարցնում է։ Պարոն Արմեն Մարտիրոսյան։ Այո։ Դուք դեռ հավատում եք, որ Հայաստանում հնարավոր է օրինական միջոցներով օրինական իշխանություն հաստատել եւ դրա բոլոր դրանից բոլոր բխող հետևանքներով։ Նախապես շնորհակալ եմ անկեղծ պատասխանի համար։ Ուրեմն հավատում եմ, որովհետեւ այն օրինական միջոցները, որը ոչ օրինական, ավելի ճիշտ միջոցները, որ դուք նկատում եք, հարգելի Գրիգոր, դրանք օրինական են։ Որովհետեւ ես հասկանում եմ, ինքը նկատյունի առանց ապստամբության, առանց բան, մենք արդյոք հավատում ենք դրան։ Դուք գնաք նախագահական։ Ուրեմն դա եւս օրինական է, որովհետեւ Հայաստանի Հանրապետությունը անդամակցել է մարդու իրավունքների խարտիային, որտեղ հստակ նշված է, որ իշխանությունները պետք է անեն ամեն ինչ, որպեսզի ժողովրդին չմնա վերջին, այսպես ասեմ, գործիքը ապստամբությունը։ Այսինքն Հայաստանը ստորագրելով այդ պայմանագիրը միջազգային, հիմնարար պայմանագիր են դվորում, մարդու իրավունքների այդ պայմանագիրը մատնելուց պարտադիր ստորագրում ես նոր ես մտնում։ Դու արդեն որպես պետություն հանձն ես առել, որ ապստամբությունը եւս դա օրինական ճանապարհ է։ Երկրորդ, բայց նրանք ասում են, որ ամեն ինչ արել է, որպեսզի ապստամբությունը։ Երկրորդ, հա, չեն արել։ Երկրորդ, մեր սահմանադրությունը հստակ ասում է, իշխանությունը պատկանում է ժողովրդին։ Հիմա իշխանությունը ժողովրդին չի պատկանում, եթե ժողովուրդը ուղի կառավարում է իրականացում, եթե իր կամքը հստակ արտահայտում է, դա միշտ է օրինական է։ Եվ վերջապես, պատմությունը միշտ ասել է, ժողովուրդը, եթե կանգնել է պայքարի եւ միջևերջ պայքարել է, յուրաքանչյուր պետությունում, սկսած Ֆրանսիայից,
որտեղ դասական մենք հեղափոխությունը Ֆրանսիայից են, չէ՞։ Բոլշևիկները ռուսների փոխ։ Հա, չէ, բայց դասական չի։ Դասականը դա ֆրանսիական հեղափոխությունն է։ Միևնույնն է, ճիշտը նորից ժողովուրդն է եւ իրավաբանորեն վերջում ինքը մեկը միշտ ճիշտ է։ Պարոն Մարտիրոսյանը կողմ է այն մեթոդներին, որոնց դուք ակնարկում եք, եւ դա դրանք օրինական մեթոդներ են։ Ինչ կիսում եք։ Ուզում եի ասել կիսում եմ, որովհետեւ այո, ժողովուրդը պատկանում է, իշխանությունը պատկանում է ժողովրդին։ Դե ժողովուրդը պատկանում է իշխանությանը։ Սա է ցակվել բաշխի ժամանակ։ Այո, այո, նաեւ այդպես, որովհետեւ եթե իշխանությունը ժողովրդին դիրություն չանի, շատ վատ բան կլինի, պարոն Մարտիրոսյան։ Այո։ Այսինքն դուք կողմ եք։ Եվ ապստամբություններով հեռու չեք գնա, այո, դուք էլ եք շատ լավ հասկանում եւ ձեր պատասխանում դա կար։ Եվ ձեր պատասխանում դա կար։ Ես ուզում եմ, որ այնպիսի իրավիճակ լինի, երբ մենք կարողանանք, ասենք, խոսքը դրան չհասնի, բայց իշխանությունը պետք է գնա դրան։ Ոչ թե գալու Սահակյանին նման, ինչպես այսօր առավոտում կարդացի, ասի մենք մեկը բանը տեղ չեն գնում, 4 խմբակցությունները ինչ են անում։ Տիկին Մարգարիտ Եսայան, ի՞նչ է կարծում, ամբողջ պատմության մեջ Հայաստանում կար այնքան կոռումպացված կառավարություն եւ խորհրդան, ինչպես հիմա է։ Շնորհակալ կլինեմ դարձյալ անկեղծ պատասխանի համար։ Հայաստանի ամբողջ պատմության մեջ Նուշիկ անունով հերոստատ։ Շնորհակալություն Նուշիկ ջան հարցի համար։ Ճիշտն ասած, ես չունեմ չափման գործիք ճշտելու, թե որ իշխանությունն էր ավելի կոռումպացված եւ որն է պակաս կոռումպացված։ Ինչ վերաբերում է ազգային ժողովին, ուղղակի մի քիչ ինձ համար համենայն դեպս անձամբ ինձ համար մի քիչ հարցը տարօրինակ է, որովհետև ես լինելով այսօր իշխող քաղաքական մեծամասնության անդամ, ես կոռումպացված չեմ, ես հարուստ չեմ, ես օլիգարխ չեմ, ես չունեմ այն բոլոր բաները, որոնք ենթադրվում է, որ պիտի ունենա իշխանության ներկայացուցիչը, եւ իմ նման էլի մարդիկ շատ կան։ Դրա համար ճիշտը կլիներ, որ դուք ընդդիմության եք ասում։ Իմ նման էլի մարդիկ կան, որ այդպես են, բայց պարոն Մարտիրոսյան, եկեք մի քիչ հավատանք, որ լավ է լինում։ Խնդրում եմ հավատացեք։ Խնդրում եմ հավատացեք։ Այդ արդեն ձեր համար ձեր վերջը կլինի, եթե չեք հավատում։ Կարող այն վերջը լինի, բայց ավելավային վերջը լինի, քան երկրի վերջը։ Դառնալով ուրեմն եվրոպական թեմային, այսպիսի բան խոսվում է, բայց ես երեք հարցրեցի Սամվել Ֆարմանյանին, ասաց, որ այսպիսի բան չի եղել, բայց ենթադրվում է, որ եվրոպական չինովնիկները պետք է այսպիսի բան, որ մենք ձեզ հետ չենք ուզում քննարկել Ղարաբաղի հարցը, մենք ձեզ հետ չենք ուզում քննարկել ՆԱՏՕ-ի կամ որևէ այլ խնդիրները, դուք ունեք ձեր Ռուսաստանը, մենք կշփվենք ձեր ռուսական շեֆերի հետ, այսպիսի միանշանակ կար, թե չկար։ Բացարձակ չկար, բացարձակ չկար, բացարձակ չկար, ընդհակառակը կար մի բան, որ անընդհատ ասվում էր նիստերի ժամանակ եւ նաեւ մասնավոր զրույցում եւ ճաշի ժամանակ։ Մարդիկ ուզում էին մեզնից իմանալ, այո, մենք չենք ուզում ձեզ կորցնել, Հայաստան, Հայաստանի Հանրապետություն, մենք ուզում ենք ձեզ։ Բայց դուք չեք ուզում, հայեր, ձեզ հետ համագործակցել, բայց խնդրում ենք ասեք այն շրջանակը, այն հարցերը, այն տարածությունը, որտեղ մենք կարող ենք համագործակցել։ Սա նշանակում է, որ պատուհան եւ դռները փակ չեն, սա նշանակում է, մարդիկ սպասում են ներառաջարկներին, որպեսզի մեզ հետ շարունակեն ճանապարհը։ Եվ բացարձակ Ռուսաստանի մասին խոսք չկար, եւ Աստված չանի, որ այդպես լիներ, որովհետեւ ես օրինակ գոնե ես հավատում եմ, վստահ եմ այստեղ ներկան դուք նույնպես, որ Հայաստանի Հանրապետությունը ինքնիշխան սուվերեն պետություն է, եւ Աստված չանի, հանկարծ ինչ որ պահի ստապ մտածող որևէ մարդ սկսի շատ լրջորեն կասկածել, որ Հայաստանի Հանրապետությունը ինքնիշխան սուվերեն պետություն չէ։ Բայց շատ արագությամբ կորցնում այդ սուվերենությունը եւ ինքնիշխանությունը։ Նախ արդեն կարծում եմ բոլորս շատ լավ հիշում ենք էկոնոմիկայի նախարարի տեղակալի հայտնի հայտարարությունը, որ մաքսային միությունն է այսուհետ, եվրոմիության հետ, այսպես ասելու, շփվելու մեր տնտեսական քաղաքական։ Բայց ինչու է մարդիկ գնում այնտեղ, եթե մաքսային միությունն է եւ ոչ թե Հայաստանը։ Ինչու են գնում ու նորից եմ կրկնում, որ պիտի իշխանությունը պահեն։ Գիտե՞ք, մարդիկ ինչու են մարդիկ ոչ միայն հանրապետականները, այլ այդ ամբողջ պատվիրակությունը ինչու գնաց, ինչ որ բան քննարկեց, ինչ որ բան ուզում էր ստորագրել, չստորագրեց եւ այլն։ Հա, Եվրոպայի հետ կապված նկան, որովհետեւ ցանկացած պարագայում Հայաստանը, եթե ընդհանրապես դուրս մղվի իր վերաբերյալ որևէ քննարկումից, ես կարծում եմ 15-18 թվականի այն արհավիրքները, որ եղան Հայաստանի հետ կապված, կրկնվելու, այսպես ասեմ, բոլոր շանսերը կունենան։ Դա համար որքան էլ այս պահին նայենք, միևնույն է, Հայաստանը դեռևս ինչ-որ միջանցք ունի ժամանակային, որ կարող է որոշումներ որոշակի դարձնել, որը
գոնե նվազագույն մակարդակի կպահի սուվերենությունը, անկախությունը, ազատությունը, ազատությունը եւս շատ կարևոր հատկություն է։ Եթե այդ ամենը մենք կարողանանք որոշակի մակարդակի պահենք, բնականաբար դա իհարկե գովելի կլինի, բայց այն process-ները, որ հիմա գնում են, այսպես ասեմ, խելապատար մաքսային միություն մտնելը, եվրասիական միություն մտնելը, դա խոսում է նրա մասին, որ իշխանությունը փորձում է իր ուսերի վրա այդ ամենը գցել, այդ պատասխանատվությունը նաև որոշակիորեն ինքնուրույն որոշում կայացնելու։ Չի կարող նման բան լինել, բարի մարդը, իշխանությունը այդպես չի ձգտում եւ այդպես վարելու։ Չի, այդպես վարելու իրավունք չունի։ Չկա նման բան։ Ձեզ սխալ շատ խտացնում եք գույները։ Ես հասկանում եմ ձեզ։ Ես ձեզ շատ լավ հասկանում եմ, որտեղ ես ինքս էլ եվրոպական արժեքների գրող մարդ եմ ինձ համար։ Աստված, ես սխալվում եմ։ Շատ լավ հասկանում եմ, բայց մի խտացրեք այդքան գույները։ Դուք խելապատար չեք գտնում։ Որ ուրեմն Եպ ես դեպուտատ էի, պատգամավոր էի, ես շատ լավ օրեր էին, մեծ հաճույքով ձեր հետ հարցազրույց էի անում։ Դուք հիշում եք իմ ելույթների ժամանակ, շատ ժամանակ ես ասում էի, «Աստված, ես սխալվում, վարչապետը ճիշտ լինի», որտեղ տնտեսական հարցերով շատ հաճախ ես դեմ էի խոսում իրեն, և ցավոք սրտի ժամանակը ցույց տվեց, որ ես ճիշտ եղա, վարչապետը սխալվեց, բայց ես իսկապես կցանկանայի, որ ես սխալվեմ։ Էդպիսին է քաղաքականությունը, երբեմն մեկը ճիշտ է լինում, մյուսը սխալ, հետո էլի ես կուզենայի, որ ազնվորեն եմ ասում, ես կուզենայի, որ ես սխալ լինեմ, որտեվ երբ որ ես եմ սխալ, դա ընդամենը մի ելույթի մեջ իմ արտահայտ։ Այդ ձեր դրական դրամատուրգությունը պահպանեք, բայց վարչապետի սխալը մեր երկրի վրա է ազդում։ Նույնն է եւ այս դեպքում իմ սխալը եթե լինի, ընդամենը պարոն Աբրահամյանի մոտ ես եւ մեր ներողություն կխնդրենք, բայց երբ որ իշխանությունը սխալ լինի, դա արդեն որոշակի ծանր հետևանքներ է առաջացնում։ Համար ես չեմ կարող արթնանալ։ Ասում է, ապրեք, արագեք գնում եւ այլն։ Նայեք, ձեռը առնում, որ եկավ ստեղ, ասում էր, հա, ես դուրս գալու եմ, հա, չենք հասնում ձեր հետ, ձեռը առնում թե ինչ, թե։ Չէ, իհարկե ձեր չի առնում, իրավունք չունի ձեր կառնելու, եթե նման հանկարծ ինչ-որ բան նկատեմ, հա, Պուտինի հախից ես ինքս կգամ այդ դեպքում, եթե հանկարծ մտքովս ասնի, ինքը մեր երկրին փորձում է կամ որևէ երկրի նախագահ փորձում է իմ երկրին ձեռ առնել, բայց հիմա եկեք Պուտինին հանգիստ թողնենք, ինքը այնտեղ գերասահմաններով է զբաղված։ Խելապատար գնալու խնդիր չկա, խելապատար գնալու խնդիր չկա, նորմալ process է, որը սկսվել է եւ շարունակվում է, որ շատ արագ գնում են, որը իսկապես ընդունելի չէ, առավել եւս որ ինչու ընդունել չէ, որ արագ են գնում։ Արագը շատ հարաբերական բան է, պարոն Մարտիրոսյան։ Գործընթացը սկսվել, գործընթացը շարունակվում է։ Հիմա դրա արագությունը դուք ունեք, այդ մետրը, որը չափի, թե ինչ արագությամբ է գնում։ Գործընթացը սկսվել է եւ գործընթացը ընթանում է։ Արդեն ճանապարհին քարտեզ է գնում, դրանից արագ չի լինի։ Ինչի՞ չեմ ցանկանում։ Ընդհանրապես ես կողմնակից եմ, որ Ռուսաստանի հետ մենք ունենանք ամենասերտ հարաբերությունները։ Ուղիղ բայց հարաբերություններ դա լինի։ Մենք երկուսով նստենք, իրար հետ պայմանավորվում ենք, լինի դա անվտանգության խնդիր, կլինի մշակութային, սոցիալական, չգիտեմ, բազմաթիվ, բայց ուղիղ լինի։ Այս դեպքում տնտեսական առումով ես գնում եմ, մտնում եմ մի տնտեսական դաշտ, որը այսօր կոլապսի է հայաստանյան ենթարկվում։ Կարծում եմ դուք եւս երեկ լսեցիք, որ տենգեն 20%-ով արժե զրկվել է ղազախական ռուբլին, այսպես ասեմ, դրամական միավոր է։ Դե ռուսական ռուբլին էլ արժե։ Ռուսական ռուբլին էլ արժե զրկվում։ Էներգակիրների գները սպասում են, որ բավականին նիշնելու է, որովհետև Իրանը մտնելու է շուկա։ Ռուսաստանը ինքը խիստ դիֆիցիտ ունի բյուջեի։ Այսինքն տեսնում ենք, որ բազմաթիվ խնդիրներ կան։ Հիմա Հայաստանը ինչու եմ ես տանում մի տնտեսության կամ ավելի մեծ տնտեսության կապում, երբ այդ տնտեսությունը ավելի վատ վիճակում է ստերության, քան սպասվում է։ Երկրորդ, մենք որքան էլ փորձենք հերու լինել, բայց այնուամենայնիվ մաքսային միությունը, եվրասիական միությունները, դրանք նաև քաղաքական միավորներ են, որտեղ վերազգային որոշումներ են ընդունվելու եւ Հայաստանը պետք է ի կատարածի։ Դա է կանոնադրությունը։ Ի տարբերություն ասոցիացիան համաձայնագրի, եւ որը փորձում են իշխանությունները խառնել եվրոմիության մտնելու հետ, որտեւ եվրոմիության մեջ համաձայն են եւս կա վերազգային մարմին, որը որոշումներ է ընդունում եւ դու պետք է կատարես, բայց ասոցիացիան պայմանագիրը դա չեր ենթադրում։ Մենք երկուսով, ես եւ Արամ Աբրամյանը խոսում ենք իրար հետ, պայմանավորվում ենք եւ գործում ենք, ասենք բարոկոն էլ է պայմանագիր ստորագրել, նայած ինչ ծավալով միություն չի մտնել, այո, նայած ինչ ծավալով ընդորում։ Հիմա մաքսային միության դեպքում մենք ունենք Ղազախստան եւ Բելարուս, ոչ միայն Ռուսաստան, երկու պետություններ, որոնք հստակորեն Ղարաբաղի պահով ադրբեջանամետ դիրքորոշում ունեն։ Բելարուսի նախագահ հայտարարում է, որ ադրբեջանցիները մեր եղբայրներն են, ադրբեջանը մեր
գործընկերպետությունը, մենք իրեն չայրը պետք է եւս նկատի առնել, Ղազախստան ասում է Հայաստանի եւ Ղարաբաղի միջև մաքսային կետ պետք է լինի եւ այլն, այսինքն մենք տեսնում ենք, որ քաղաքական առումով եւս մենք մի վայր ենք մտնում, որտեղ մեր շայրը չեն ուզում պաշտպանել, այլ հակառակը մեր հակառակորդ պետության շայրն են ուզում պաշտպանել։ Հիմա ցա եւս խնդիր է։ Դրա համար եմ ասում, որ մաքսային վերջացրեցիք։ Իսկ Եվրոպայի պարագայում մենք օրինակ ես եւ դուք այս տարիների ընթացքում տեսանք, որ որևէ ձևով որքան էլ նաֆթադոլարներ, խավիարներ սև աշխատացրեցին, Հայաստանի դեմ որևէ իրական բան չեղավ։ Ոչ մի խնդիր չառաջացավ։ Գումարած դրան, մենք տեսնում ենք, որ եվրոպացիները օրինակ շահագրգռված էին, որ Ղարաբաղում մի փոքր վիճակը ավելի նորմալանա։ Մենք որոշակի ինֆորմացիա ունենք միասին, չէ՞, որ օթանավական բացելու խնդիր է առաջանում։ Հիմա ես կարծում եմ, այդ ամենը հետաձգվի։ Ես չեմ խոսում նրա մասին, որ Թուրքիայի հետ սահմանը, որը փակ է, եվրոպացիները նշել են, որ ոչ մի բան էլ չարեցին, որ բացի միջայլոց։ Չէ, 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 մի վարկյան նախ արել են, երկրորդ, այստեղ մի ուրիշ խնդիր էլ կա։ Իդեպ օթանավականի հետ կապված էլ ոչ մի բան չարեցին։ Անում էին, բայց հիմա էլ չեն անի արդեն։ Շատ լավ։ Հիմա այդ մեր ժամանակը սպառում են, պիտի այդ ուրիշ հաղորդման։ Հաջորդ հաղորդման ժամանակ 1 րոպե ունենք, կարող եք ամփոփել, անդրադառնալ, մենք ինչ-որ սխալ տեղ են գնում, այսինքն ոչ լավ ռեժիմներ, ուրեմն Լուկաշենկոյի եւ Նազարբայևի, ոչ լավ տնտեսություն, ոչ լավ արժեքներ։ Այդպես է թե ոչ։ Մենք որպես պետություն այնպիսի աշխարհակահաղաղական դիրքում ենք գտնվում, որ իրավունք չունենք սխալներ անելու, որովհետեւ ցանկացած սխալ, ես կարծում եմ, մեզ համար ճակատագրական կլինի։ Եվ այդ պատճառով է, որ մենք շարունակ ասում ենք, որ ոչ միայն Ռուսաստան, այլև Եվրոպա, ոչ միայն Եվրոպա, այլև Ռուսաստան։ Մենք մանյովրում ենք, որտեղ մենք իրավունք չունենք, այլ մենք այլ հնարավորություն չունենք։ Սա է տրամաբանությունը։ Եվ որ այս տրամաբանությունը մենք հասկանանք եւ հավատանք, որ իսկապես լավ է լինելու, ես կարծում եմ ամենից իսկապես լավ կլինի։ Համաձայն եմ, որ մանևրելու մեծ դաշտ պետք է ունենա Հայաստանը, միանշանակ։ Համաձայնվեք նաեւ, որ ամեն ինչ լավ կլինի։ Համաձայնեք։ Ես համաձայնվում եմ, եթե մեր քաղաքացիները իսկապես ինչպես հիմա գտակայինի հետ կապված են, ես ակտիվորեն մասնակցում եմ այդ ինստիտուտմանը, նույն ձևով ավելի ակտիվ մասնակցեմ, միասնական ձևով քաղաքական դաշտ, մի վարկյան ես ասեմ, քաղաքական դաշտ, քաղաքացիական հասարակություն, մեր քաղաքացիները ակտիվ, պետք է երկրում արմատական նշանակություն արվի, որից հետո դա ընդհանրապես կես քայլն է, ամբողջական քայլ այն է, որից հետո պետք է լինի արմատական բարեփոխումներ։ Իշխանությունները այս տարիների ընթացքում խոստացան, որ բարեփոխումներ կանեն որևէ ձևով, բայց խոսքից այն կողմ չանցան։ Հիմա իսկապես մենք այլ ժամանակ չունենք։ Համար մեզ պետք է արմատական իշխանապահություն, արմատական բարեփոխումներ։ Պետք է կարգին դիմություն, Պարոն Ամիրոսյան։ Միչա կարգին իշխանություն չլինի, կարգին դիմություն չի։ Ինչպիսի իշխանություն, այնպիսի անդիմություն։ Համաձայն եք։ Մոտավորապես։ Շնորհակալություն սիրելի բարեկամներ, ես հիշեցնեմ, որ այսօրվա բանավեճին մասնակցում էին Ազգային ժողովի պատգամավոր Մարգարիտ Եսայանը, շնորհակալություն, և ժառանգություն կուսակցության փոխնախագահ Արմեն Մարտիրոսյանը։ Այսպիսով մենք ավարտում ենք, հաջորդ անգամ մենք հավանաբար կհանդիպենք երկուշաբթի օրը։ Ստեսյուն։